Ես ներկայացնում եմ Medu AM բժշկական կրթական առցանց հարթակը, որը հնարավորություն է տալիս տեսական եւ ինքնակրթության կրեդիտներ ստանալ բուժաշխատողներին իրենց կաբինետներից դուրս չգալով, առցանց դասախոսություններին հետեւելով։ Մենք այս հուշագիրը ստորագրում ենք այն, որ սրտաբանության ոլորտում մեր կայքի բժշկական գիտելիքը ապահովելու է նոր մարաշ բժշկական կենտրոնը, որովհետև սա սրտաբանության, սրտային սրտանոթային վիրաբուժության, այսպես ասած, մայր կենտրոնն է փաստացի, որտեղ որ թե անվիոնական բազան է, որտեղ որ թե ամենաշատ հիվանդներն են ու որտեղ որ ամենամեծ փորձն է, ինչը շատ կարևոր է։ Մենք Միքայել Յուրիչի հետ խոսել ենք դրա մասին, որ ձեր փորձը կիսենք մեր մնացած գոլեգաների հետ այլ բժշկական կենտրոններից, թե սրտաբանների, թե սրտանոթային վիրաբուժությամբ զբաղվող մեր գործընկերների, ու որոշել ենք բացի ջենտլմենական համաձայնությունից Միքայել Յուրիչի հետ, նաև համագործակցության եւ փոխանմման ուշագիր ստորագրել, որը որ հետագայում մեզ, այսպես ասած, փաստաթղթավորված հիմք կհանդիսանա, որ մենք կարողանանք միասին այս գիտական կրթական ճանապարհը անցնել։ Շատ շնորհակալություն։ Շատ ուրախ եմ նախ այս համագործակցության համար։ Ես գիտեմ, որ բազմաթիվ բժիշկներ, բազմաթիվ բժշկական կենտրոններ արդեն սկսել են։ Սա ոչ թե նոր տենդենց է, այլ անհրաժեշտություն բժշկական ոլորտում, որովհետև առանց կրթության բժշկություն գոյություն չունի, իսկ ամենօրյա կրթությունը եւ գիտելիքների թարմացումը դա գրավականն է, որ պացիենտները ավելի առողջ կարող են լինել, ինչի համար մենք աշխատում ենք եւ բժիշկները ավելի պրոֆեսիոնալ կարող են աշխատել։ Կարծում եմ, այս համագործակցությունը կբերի ոչ միայն մեր բժշկական կենտրոնի բժիշկների համար, այլ նաեւ Հայաստանի Հանրապետության բժիշկների համար նորանոր ձեռքբերումներ, գիտելիքների ասպարեզում, և ուրախ եմ, որ պրոֆեսիոնալ թիմի հետ պետք է աշխատենք, քանի որ իրենց այս արդեն բազմաթիվ անցած ճանապարհը և կատարած աշխատանքը միայն ապացուցել է, որ բժիշկները դրանից միայն կարող են օգուտ ունենալ։